Essential Love Ursus. Es ist Zahnut Hazara. Vajara. Mikrofonus. Es ist Zahnut Hazara. Da, gara, uite, razmike. Ore, se vele parkat. Razmik da hinci gete. Amen or mea taftu es gătnum dare. Razmik ishtu mes, vor men karsnik eink, razmik. A, ishtu me mes do. Aha, mea ți mie spitak avto, ka vă asi lav avto, i polu zasum, ești avto, ești inci avto, e te tak shkri avto, vă kvoshim vă kalem. Ares avto, nu mi ce stărțele are. Bor te rege. Are inci te, ești avto, mă vei kalem, zi, e car avto, mă pet, na inci, kosot avto. Ar mea tank țele are, benzină, mi mă vom să glesnele părțăni, ar țelele. Benzini momente șat, tășu, o, o, e să mi-a spasi, tank ținem. La, e să mi-a haxtum, e ești avto. I, ai coar, o zi ne acționăm, mă. Երկու սխմի էր է, սխմիցի, մուրացել է լարիմ, լավ, ռազմ, վավշի ես... Անի միկը դոր հացուտ ենք. Ա, ուտ հացուտ ես, ունես, վավշի ես կեզ չեմ տեսը մի իրեք շապատ մենք իրարը չենք հանդիպրեմ. Սենց հարցուն եմ, դու իրեք շապատվա ընտացքում, ինչա փոխվեք հոմոտ վապշի։ Է նոր օբյեկտ եմ ճանևոն ստենում ես, ես այս տետ տարբեր ուտելիքներ կան, միատ ընգեր եմ ունեցը, միատ ընգերով, նու այլ ճշտ միատ պոմշետ եմ ծանտացը արինը։ Սպասի ես ինձ պադմեն այս, գտե արդեն, հա? Չէ, ծանտացի, եսի Արսեն բրոն աղբեր։ Բարսեն բրոն բարենց։ Այստե անվճար ավտոմատ եմ գտե, ստե կարաս կեզի չիպս միպս վեկալ ես, բայց հիմա չի աշխատում։ Լավել ռայն չի կեզ գտե իմի ճալուց։ Աստե մեզի ովրները հաց են տալի և որ նու ավելցուկները կծում են, հարի ասեմ, ստե այս ոբյեկտը։ Ա Ստեղ ես բենց իս չեմ ուզում արստանան, բոնժ ուզում ընդամ ապրեսի։ Ստեղ կարանցին է, իմա ստեղ դիզինֆեկցիան արե դրամար մարդ չկա, ստեղ ստեղ Ակ, աստե ինչ կա, աստե կուխնյան ա, ոնց հասկացա։ Աստե իր ասմոտ պատվալն ա, ինչ նա, աստե կուխնյան ա։ Այս ինչ զեբի գելվ կայր, աս կիմեր կարտուն է ավլի մակուր ենք, հանց տեղ ար, այս ինչ։ Սանիտոր, Աստե աչկիս կինոներ են անում, եսի խրամակի է, կամ էլ մենք պճացրել ենք ես աշխարա։ Աստեղ էլ զիբիլ կա, ռազմիկ, դու նկատել էիշ։ Դե վսյո, ես մնացի ես կաղակում, ռազմիկ, ես տեղափոխում նորից կոմոտ, իսկ դա նշանակում սերիալը շանակությանը և բաժմտեք ես ալիք է դուք նորեք եք և ասեմ ավելին, դուք կաղաք մեր հետ Evolverp-ը և հանդիպեք մեզ ես կաղով, մենք կաղում ենք Evolverp-ը Saint Louis սերվերում, լինք էր ապիսանյումը կաղաք համ կոմպով համերախոսով և եթե ուզում եք Դե ասենց ուպրավելինի պրամակոդ, ումստը գրում եք այդ պրամակոդը, դե իսկ իմա շարնակեցին։ Դե ինչ ռազմիկ ճան, մենք ստեղ պրամակոդները գտան, գրեցինք, դու իմ պրամակոդը ես ալչտ հակարակեսին պրամակոդը, դու կու պրամակոդը հիմա ռազմիկ ճան, մենք պետք է գտնենք մեզ համար նորմալ տեղ, իհարկե դու լավ թույն ուստովյաներ ես գտեմ, բայց քանի որ մենք լիմուզին ունենք, ես առաջարկում եմ նստել լիմուզինը և դառնալ պուտի շեստունիկ, ինչ մտքի ես։ Պուծիշ, բան, լիմուզինում կա շամպանցկի, լիմուզինում կա կարանք ուտելիք, հավակենք կարանք ընտեղ ու շիտնակ չվաճանի։ Այա, մորացել է լիմուզինի մասին, արի, արի, կարվորը թրծրաշչլ են, արա կարող են իմ նոր ընգերը գողծած լնի, արա։ Արա, այդ նոր ընգերը գողծած լնի, իմ լիմուզինը ես իրա կջարտ եմ պրոստ եմ, որ կտամ գրխին ես բուտել կես, ի արդ եմ մտը ծավրասմ, հիշկան երկար ենք ես ես իրան վստահում է, արա, ես իրան վստահում է, պետք է դրան գտնենք ու սպանենք, ռազմիք, ես զլուժ եմ ասում, ես իսկը զբան է, վրես ազդում է այդ արսին, բրոն, ես տեզ է գիտե, որ էտ իտեց յամմ Դե արի հոտով է տանկարը։ Ահա, հես անց էր։ Ինչ ես գտեմ։ Դե կալբասի հոտ եմ արե։ Արա, Արսենի հոտը, արա, ինչ կալբաս։
Ара, Ala mi casim broiling mangali, sincer. Pasi, pasi, pasi. Tu kangnile. Kaina. Ti arsem broiling, ara pasi nasti. Ara inja scho, ara pasi. Ma tu ibanem asum nasti arsem broiling. Inja schosum. Ara yes, ia dem ca te sa. Nasti, yes am kshum. Ara kiz ca pe nasti gena shuta ai tu. Ara vazel nasti. Ara nasti vai. Shuta ai te arsem broiling, ara arsem rute ai mer limuzina. Ura. Ce au stia? I. Hai zos nu na turbana asum ariste, ariste, ariste kaf. Ara du ce jocum, e gurta ca mă zic, e gata șutara. Șuta ai vecal în sran. Pistol te vrem pai. Cam au de treaba vi că aici acum. Meș. Limuzină. Mere afton. Ara. Snai cu te la mere afton. Vai cu. Afka. În cap var. La vedele ara. Ara asume ce. Ușca cana ta, e să asume ira pe ce. E cura vara. Ora. Razmik, e si ce arici? Razmik, tărân, cani ești pe ce te se razmik, tărân. Gura vara tanăsna. Ia sa mania trățimăs. Ale, spasi, spasi, zah, cum gena, zah, cum duci apen și ghide, zah, zah. To aci, aci gena. Gena ugh, zah, ugh, zah, ugh. Ara, duci normal ca asta se suretăm. Stop, stă. Stai, stop. Mitech parcovka e rin, stai în lav kirțunum. A, dulări bomșe, săra, ce scamiat ha asta ca restaurant, restaurant, gătne sa la satrină bani. În ce scos, în vor să ți-ți ca pauză. Ara, po, vor, n-a, a, în te pauză ne gitez, mi-ti spane, gijote, ara sume să ti apuștuna, tăpăceațață, talis în chez. Biker gâta, mi-a tu biker gâta. Zguș, biker ne rispet ca pahneng, vabșe lav că le helnex dus. Ari. Jos, chită e gen. O, razmic, e încă n-ar gen, cășu vor mes heșme ce gâtni. Dezeț, ape, dezeț. Lava, lava, normal, care vor pali chilling. Nu, care vor pali chilling. Ara, bați, carmin, baica, e, mi-a încamit să-i revuma. Ara, ala, hetev n-ai. Cringe, ora, ora, s-a vetu, mă. Vaca, ora. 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 Spasi, petca, pofe. Năstii, șuta. Castu. Tărank, ora, e sover, e zi. Ora, e softer. Tak, tărank, razmic. Așchi să se bike bană terna. Ese na oro, es mezen oro, mangali. Oro, cuaten, ros. Es mezen. Vahara. Podrezata unum ros. Saknum. Dein Georgian, ai sort sau certe ai scana hajort seriam, kelni e por es video-i tak havakenk 1000 like, tak što ete uzmek imanak te inchi va meret, anpaman 1000 like havakek ev mi ankamis es ktsem mius seriam. Merci de tu mamar, paka paka.